Ժամանակ ա պետք մելո։ Արամը սենց երկար չի կարա շարունակի։ Դո կռնա լավ է կռնա, ինչ եղի որ չկռնանա։ Հենց մի օր դեմը չառնենք, լավ է կշարունակի։ Ուր ա, ինչի չկա։ Ինչի վաշտի է, չէ, իրա կայֆերով է էլի։ Վաշտում ա։ Գագո! Հա, Մելո ջան։ Սա որ ինքնապատրաստման ժամ է։ Սաղին քսես, հասկացա՞։ Սաղին ասեմ։ Սաղին։ Սաղին, եղա Ջիգեր ջան։ Տղերք ջան, կներեք, որ ձեր հանգիստը խանգարում եմ, ուղղակի ասի գամ ասեմ, որ ինքնապատրաստման ժամ ա։ Ո՞վ ա քեզ ուղարկել։ Դե ասի, երևի չգիտեք կամ մոռացել։ Ասում եմ քեզ ո՞վ ա ուղարկել։ Տղերք ջան, Մելոն ասեց, որ գամ ձեզ կուրսի պահեմ։ Ուրեմն կգնաս Մելոյին կասես, Արամը ասում ա, սրանց հետո իրան ամեն ինչում կուրսի կպահես։ Եղավ Ջիգեր ջան։ Ապեր, գնացի Մելո ջան, տենամ ննջարանում նստած կոֆե են խմում, էս Արամն էլ շորտով էր Մելո ջան։ Ա, պես ճոխ էր անց մոտ, նա։ Հա, ասեցի, որ ինքնապատրաստության ժամ ա Մելո ջան, էս խչոն բա մենք գիտենք, Արամն էլ ասեց, քեզ ով ա ուղարկել, սկզբից ցրեցի, բան արեցի, հետո նորից հարցրեց, ասեցի, որ դու ես ուղարկել Մելո ջան։ Ինչ է։ Ասաց, այ տենց միշտ Մելոյին կասես, թող մեզի տեղյակ պահի ամեն ինչի մասին։ Ինչ է։ Ասեց, կասես Մելոյին, որ միշտ մեզի տեղյակ պահի ամեն ինչի մասին։ Պես է սա, հա։ Հա, Ջիգեր ջան։ Հələ մի րոպե։ Սպասի, լը Մելո։ Ինչը սպասի։ Ինչը մի րոպե, Սևակ։